Փոթորիկներ, դեկտեմբերի 14. Սիրելի տեր, շնորհակալ ենք քո հրաշալի պահպանող զորության համար։ Չկա ավելի սքանչելի մի հրաշք, քան իմ կողմից ձեր հոգին պահպանելու հրաշքը։ Չարի ուժերը ռմբահարում ու փոթորկի պես խուժում են նրա վրա, բայց անզոր են մնում իմ պաշտպանած բերդի դեմ։ Կատաղի հորձանքները ուժգին ծառանում ու փոթորկվում են, բայց ոչինչ չեն կարողանում անել։ Իմ կողմից պահպանված կյանքը նմանում է մի զով պարտեզի, լեցուն անուշահոտ ծաղիկներով, մեղուներով, ծառերով ու ցայտող աղբյուրներով, եւ այս պարտեզը դրված է մարդաշատ ու աղմկոտ քաղաքի կենտրոնում։ Հապա փորձեք այսպես պատկերացնել ձեր կյանքը, այսինքն ոչ միայն անշարժ ու խաղաղ, այլ անուշահոտություն բուրող ու գեղեցկություն տարածող։ Անշուշտ փոթորիկներ պետք է ակնկալել, այս բանը հաստատ իմացեք։ Դուք չեք կարող մի կողմից կապված լինել ինձ հետ սերտ բարեկամությամբ, ձեզ վրա վերցնել իմ գործը կատարելու պարտականությունը, կապվել ինձ հետ սիրո մեծ զգացումով և չհարուցել մյուս կողմի նախանձը, ատելությունը և չարությունը, հակառակությունը բոլոր նրանց, ովքեր իմ կողմից չեն։ Չէ՞ որ թշնամին ոչ թե անապատի, այլ ամուր բերդի վրա է հարձակվում։